ինչտեղի ունեցավ, ինչ կատարվեց եւ ինչպե՞ս կազմակերպվեց քրիստոնեությունը պետականացնելու գործընթացը։ Կարևորը թե ինչ կարկավիճակ ցտացա քրիստոնեությունը եւ ինչպե՞ս այն ներկառուցվեց պետական համակարգի մեջ։ Ինչ դեր ստանձնեց քրիստոնեությունը Հայաստանում, որով նա դարձավ առաջինը եւ հետագայում այթө օինակին հետեվեցին այլ երկրներ։ Դրա առավելությունը այն էր, որ շատ ավելի կարճ տևեց այդ հփոփությունների ժամանակաշրջանը քիչ են այդ փոփոխությունները եւ մենք շատ ավելի շատ բան ենք բախտանել մեր նախնիներից ասենք 2000-3000 տարի առաջ հարած նախնիներից նրա գործունեությունը ամենակարևոր այսպեսի դրական հետեւանքներից մեկ ունեցավ հայ ժողովրդի պատմության տեսանկյունից Անթային ռադիոյեթերում Արարատյան հայրապետական թեմի ինքնություն ռադիոհաղորդումն է։ Բարև ձեզ։ Սիրելի ունկնդիներ, այսօր կրկին խոսելու ենք Քրիստոնեությունը պետական կրոն հర్చակելու ժամանակների մասին։ Խոսելու ենք ու փորձելու ենք հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ, ինչ կատարվեց եւ ինչպես կազմակերպվեց Քրիստոնեությունը պետականացնելու գործընթացը։ Այսօր տաղավարում ես կրկին հրավիրել եմ Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբոնի դասախոս պատմական գիտությունների թեկնածու Տիգրան Գևորքյանին։ Բարոյաց Տիգրան։ Բարեձեւ շնորհակալություն։ Ըմ մենք մեր հարց հարցումներից մեկի ժամանակ խոսեցինք Ք չակելու պատմական ժամանակաշրջանի փորձեցինք մասին փորձեցինք հասկանալ, թե ինչ իրավիճակ էր ներքաղաքական, արտաքին քաղաքական, բարոյական կրոնական տեսակետից։ Այսօր ուզում եմ թեման մի տեսակ շարունակենք եւ առաջարկում եմ սկսենք այն հարցից, որ եւ ասում ենք Քրիստոնությունը հրճակեց, դա կարծես թե բանավոր ինչ-որ տեքստ էր, հրճակում էր, դեկլարացիա, որը իրականություն կարող էր դառնալ միայն կոնկրետ գործողությունների, ծրագրերի միջոցով։ Ինչի՞ց սկսեց դրդատը, բացի այն, որ մկրտվեց Արածանի գետում, ամբողջ Արխունիկով ծոն պահելով, առաջաբար այս բախքը պահելով, հետո ի՞նչ գործողություններ արեց։ Ինքնիստ ինքյան ինքնաբուխ չէին կարող չէ բոլորը քրիստոնյաներ դառնալ։ Այո, իհարկե, տարդատիկոմից իրականացված այս լայնամասշտաբ գործողության ամենակարևոր բաղադրիչը ոչ այնքան անձամ նրա կողմից քրիստոնեություն ընդունելներ եւ նույնիսկ ոչ այնքան քրիստոնյաների քանակը, որ նրա շնորհիվ աճեց, չնայած դա ելնել բավականաբար շատ կարեւոր է հատկապես կրոնի հետևորդների տեսանկյունից, կրոնից տեսանկյունից, բայց պետական քաղաքականության տեսանկյունից շատ ավելի կարեւոր է թե ինչ կարգավիճակ ստացավ քրիստոնեությունը եւ in speis ein nerkarutsvez petakan hamakarkhi mej vorov hettev yete menk nayenk terdatin vorpes kristonayutyun entunast takavori na arachin e cher kayn urish takavorner vor ut anzam yen kristonyayin yete nayenk nran te minchan kristonyaner kayn hayastanum michev terdati gortsunayutyun ev asenk romeyakan kaisrutyunum enteq tokosayin haraberakutyan yev ethe hayastanum noints gaveri chich klner տարածվածության տեսանկյունից գրոն բայց ヴォρνեր ein առանձնահատկությունը հայաստանում քրիստոնեությունը պետական գրոն ընդունելու, որը մենք համարում ենք առաջինը։ Իրականում առաջինը եթե ասում ենք հայաստանը առաջին քրիստոնյա երկին, այստեղ առաջինը պայմանավորված է ոչ ոքան թվականով, որ ասենք մի 20 տարի շուտ էր կամ 20 տարի ուշ էր։ Այդ պայմանավորված է նրանով, թե ի՞նչ տիպի գործողություններ կատարվեցին նա ինչ դեր ցտանցնեց քրիստոնեությունը հայաստանում որով նա դարձավ առաջինը եւ հետագայում այթө օինակին հետեվեցին այլ երկրներ եւ ինչ գործողություններ ծավալվել էին պետք է առնվազն երեք քայլ կատարել որպեսզի քրիստոնեությունը դառնար այն ինչ եղավ հայաստան առաջին այդպիսի քայլը քրիստոնեությունը մարդկային ռեսուրսներով ապահովելն է եւ եկեղեցու կառույցը ստեղծելն է որովհետև ոչ միայն այդ գույություն ունեցող տարբեր աստվածների տաճարները եւ նաեւ հոջեվոր կառույցը տարբերվում են քրիստոնեական եկեղեցու հոջեվոր կառույցից պետք է ստեղծել մի կառույց, որը համընդհանուր է ամբողջ պետության մեջ, կառավարվում է մի կետից այդ կառարման կենտրոնի դերը ստանձում է կաթողիկոսի ինստիտուտը, որը աշխատում է զբաղեցրած Գրիգոր Լուսավորիչը եւ ամբողջ տարածքում հավասարապես ներկայացված է Այսինքն նախագներում կան արքեպիսկոպոսներ, գավառներում եպիսկոպոսներ, ջուղերում քահանաներ եւ նրանք բոլորը ունեն բավարար ռեսուրսներ իրենց գործունեության ծավալելու համար։ Ա, Բավարար ոչ միայն մարդկային ռեսուրսներ, այլ եւ նյութական ռեսուրսներ։ Որոման մարդկային ռեսուրսների տեսանկյունից բավականին չափ բարձր հիայտակ էր, որտեղ Հայաստանը բավականին չափ կրոնական կրթություն ստացած քրիստոնյաներ չկային եւ ճիշտ դարի ընթացքում մեծ քանակությամբ հույներ եւ ասորիներ են հոչեոր աստիճան ստացել հայաստանում արտասահմանից եկած հետա viðելային գալքրիստոնեություն տարածելու քրիստոնեություն քարոզելու ո՞վ չէինքան քարոզելու որքան արդեն իսկ գույություն ունեցող եկեղեցում քրիստոնական ծառայություն մատուցելու այսինքն ինչ որ պաշտոններ զբաղեցնելու քանի որ ու մասնագետների կարիք կա կարի, եթե կարի, ժամանակից լեզով ասենք Այս խնդիրը, խնդիրը հնարավորություն յեղավ լուծել գրերի դյուտից հետո, երբ արդեն ազգային կառչության միջոցով Հայաստանում հենց հայ տեղական մասնագետներ հոչեորականներ առաջին հերթին սկսեցին պատրաստել հետո նաև այդ, այդ բնակավարների կրթված անձինք, որոնք կարող էին հասական պաշտոններ զբաղեցնել։ Այն մոդելը, որով ձևավորվեց առաքելական եկեղեցու նվիրապետական կառք, ասենք կաթողիկոս ու աստիճանական կառք, կար արդեն ձևավորված թե նոր ինչ որ կառույցի հիմք դրվեց նոր Ա, մոդելի հիմք դրվեց համաշխարհային յետեղեցին որպես նվիրապետական կառույց տردատի կողմից քրիստոնեությունը ընդունելու պահին գտնում էր ձևավորման փուլում այսինքն արդեն սկսվել էր այդ գործընթացը այնպես չի որ ամբողջ համաշխարհային յետեղեցու ձևավորման գործընթացը այսինքն նվիրապետական կառույցի ստեղծումը հայաստանից է սկսվել Դպի այդ գործընթացը ավարտված չէր եւ հռոմեական կայսրությունում դա տեղի ունեցել աստիճանաբար, ըստ որում համապատասխանացվել է հռոմեական կայսության վարչական բաժանումներին, այնտեղ կային դիոցեզներ, կային պրովինցիաներ եւս դրա ամեն մակարդակում համապատասխան եւ աշխարհիկ եւ հոգեւոր առաջնորդներ են նշանակվել ժամանակի ընթացքում, բայց դա մի քանի 11 եւ մի քանիսկ մի քանի հարյուրամյակ ետեւել, ոչ թե դա ավարտվել է։ Դեռ դա դա ստերծեց միанկամից եւ համապատասխանացրեց Հայաստանի քաղաքական եւ վարչական կառուցվածքին այá այսինքան գալի ասել որ ուղղակի այդ գործընթաց հայաստանում շատ ավելի արագ կատարվեց ինչը երկրորդ կարևոր առանձնահատկությունն է հայաստանում քրիստոնեությունը պետական կրոն ընդունելու որ ոչ թե դե հնարավորություն տրվեց որ ասենք ազատ մրցակցության պայմաններում կրոններից մեկն ու մեկը -մեկ -մեկ հաղթող դուրս գա եւ դրանով ապացուցվի նրա ավելի տենսունակությունը ինչպես եղավ ասենք հռոմեական կայսրությունում այլ նա թակավորը որոշեց, որ դա կարելի միանգամից։ Դրա առավելությունն այն էր, որ շատ ավելի կարճ տևեց այդ փոփոխությունների ժամանակաշրջանը, անկայունությունը կարճ տևեց եւ մի տարբերություն ասենք հռոմեական կայսրության որտեղ ներքին խմորումները եւ ներքին պայքարը եւ քաղաքական կրոնական երանգ ունեցող քաղաքական պայքարը եւ այս շուտ կրոնական պայքարն էլ երկար ժամանակ շարունակվում էր, Հայաստանում դա բավականչափ արագ ավարտվեց։ Եվ նա դեռով նայվում նույն զուտ նյութական վնասը որ կարող է հասցվել, նվազագույնի է հասցվել, այսինքն կարելի ասել, որ մենք նվազագույն կորուսներով ենք անցում կատարել այս բազմաստվածությունից քրիստոնեության։ Ի՞նչ նկատի ունենք նվազագույն կորուսներ ասելով, որովհետև շատ է քննարկվում, որ տաճարներ ավիրվել էին, զերագրեր այրվել էին, ը նවාարձակող շնահասով երկու տիպի գործնական դիտուն եմ առաջին զուտ նյութականը հենց տաճանները, ձեռագրերը եւ այլ եւ երկրորդը ինքնության տեսանկյունից այսինքն մեր մշակույթի մեր ինքնագիտակցության տեսանկյունից թե ինչպեսի փոփոխություններ ընդառարկվեց ինչ կարող ենք հավատալի մնացին մեր այդպես ավանդական արժեքներին բնականաբար փոփոխությունները անխուսափելի էին եւ ցանկացած յուրդ հազարամյակներ ընթացքում ավան փոխվում է բայց եթե հայտնենք թե որի ժողովուրդներ ինչ-որս փոփոխություններ են ընդարձվել, այստեղ մեր դեպքում ավելի քիչ են այդ փոփոխությունները եւ մենք շատ ավելի շատ បាន են պահպանել մեր նախնիներից, ասենք 2000-3000 տարի առաջ հարչապրած նախնիներից, քան այլ ժողովուրդներ։ ეგեք օրինակներով խնդրում եմ, Պապ Գեորգյան, որովհետեւ շատերին թվում է ուղղակի հայտարություն է արվում, բայց եթե որ կոնկրետ օրինակներով ցույց ենք տալիս, հարցը շատ ավрақ փակվում է։ Այո, կարելի կոնկրետ օրինակներ ելնել թե մեզ նման մեզ մոտ կրոն ունեցող այլ ժողովուրդներ ինչ ճամփար ուեն գնացել։ Կային է երեք այսպեսի օրինակներ, որոնք երեք ճամփար են խորհթահանում։ Մեկը հույների ճամփարն է, որոնք ցակումով մեզ բավական մոտ են հանդեվրոպական ժողովուրդ են եւ ընդհանուր հանդեւ կրոնի տեսանկյունից էլ բավական մոտ էին, բազմասլացությունը, հունական բազմասլացությունը եւ հայկական բազմասլացությունը բավական ընդհանրություններ ունեին։ Ու հույները ինչպես եւ մենք գնացին քրիստոնեական ճամփարով, ուղիշատ ավելի դանդաղ կատարվեց դա եւ Քրիստոնեությունը իրենց մոտ այնքան էլ ազգային կրոն չդարձավ, այլ ինքնին ազգային դառնալու համար շատ ավելի երկար ժամանակ պահանջվեց՝ միայն կարելի ասել 10-17-րդ դարից սկսած ուղափարդյա եղեցին դարձավ հույների ազգային գաղափարներ, ազգային իգձերի ներկայացնող կառույց, ոչ միջ դեռ միջեւայ զուտ քայսերական կառույց էր։ Այդտեղսի տարբերակում կարելի է կարել ասնել եւ իհարկե այնտեղ Դե հասարակության համախոմմանը չնպաստեց։ Այն չափով ինչ չափով որ Հայաստանն էլ, բայց այն ամերկանիվ ուղղությունը նույնն էր։ Նրանք երկրիստոնեություն ընդունեցին, դա դարձավ նրանց ինքնության անբաժանելի մասը եւ, և, և այսօր պատկերացնել հույներին առանց քրիստոնեության կամ ཐավես քրիստոնեության առանց հույների է, է, դժվար է։ Երկրորդ տարբերակը, որ կարելի է նշել, Իրանն է, պարսիկները, նրանք զարադաշտական էին փորձել են իդեպ 3-րդ դարի իրենց ճկնաժայման իրավիճակը հարթահարել զրահដաշտականության ավանդույթները ամրապնդելու տարբերակով ինչպես հռոմեական կայսությունում հայաստանում այնպես էլ պարսկաստանում 3-րդ դարում կար խորը քաղաքական ճկնաժամ Այդպեթ է թաքչիրը, որ նույն ժամանակաշրջանում նա մատիբ ճկնաժամ կար նաև Չինաստանում, չնայած իրար հետ առընչություն չունեն, բայց սուղակի համընկնում էր։ Ամի քանի տարբեր քաղաքական, այսպես է, խոշոր քաղաքակրթական նշանակություն ունեցող այս ու այս ժամանակի այս ճկնաժամեր եւ ամեն մեկը մի ձեւով փորձում էր հաղթահարել դա, հռոմեական կայսություն, ինչպես դիտենք դա քրիստոնեության տարբերակով գնաց, Իրանում Սասանյանները, որոնք իշխանություն գրավեցին 226 թվականին, նրանք գնացին զրադաշտականության ամբարտան ճանապարհով նա պետությունը մոտ 400 տարի գոյություն ունեցավ, բայց ներքին այդ հիմնարար խնդիրները լուծել չկարողացավ։ Արդյունքում նրանք ընդունեցին իսլամ, ëntոն շատ արագ ու չկարողացան իսլամին դիմակայել, ոչ միայն որպես պետություն, այլե որպես հասարակություն։ Դա հենց հետո մոտ 800 տարի իրանական պետություն որպես այդպեսին գոյություն ունել, գոյություն ունեն առանձին իշխանություններ, այսինքն եթե մենք 9-րդ դարում կարողացանք վերականգնել հայկական ազգային պետությունը, իհենց մոտ ուղղակիա տարբեր պետություններ էին, եւ ոչ միայն հիմա էլ իսլամի եւ ընդհանրապես արաբական մշակութային ազդեցությունը իրանականի վրա, թե կուզ պարտերեն լեզվի վրա սկսած տարերից վերջացած բառապաշարով ավելի մեծ է, քան, ասենք, հայ, հայերենի վրա կամ մեր մշակույթի վրա ցանկացած այլ մշակութային ազդեցություն։ Որպես օրինակ կարելի է ելնել թե կուզ այն, որ հայերի մեջ ավելի շատ իրանական անուններ են աջառում, քան ասենք այսօր իրանցիների մեջ։ Այսօր իրանցիների զգալի մասը արաբական անուններ ունի, ասենք Մուհամեդ, Ահմեդ, Հասան եւ այլն ամ ինչдер հայերի մեջ տարածվել են եւ նույնիսկ հայկականացվել են իրանական ցակում ունեցող բարեր եւ անուններ, թե ըստ Տիգրան անունը իրանական ցակում ունի։ Այո, Տիգրան ուրդեն Գրիգոր եւ բայց իրանական այդպես ժառանգություն է, բայց հայերի մոտ ավելի այդպես ամրապնդված է։ Այսքան այսպես օրինակ։ Եվ երրորդ տարբերակը, որի մասին կարելի է խոսել, հանդական տարբերակն է։ Հնդիկները ընդհանրως միաստվացային կրոն չընդունեցին։ Չնայած Հնդկաստանում ստերծվել է բուդայականությունը որպես կրոն, բայց հնդիկների մեծ մաս այդ կրոնի հետևորդները չդարձան, հնդիկների մեծ մասը միջև այժմել հինդوئիզմի հետևորդներ են։ Հինդوئիզմը, ըստ երևի թե, ներկայումս պահպանված այսպես շատ տարածված կրոններից ամենամոտն է մեր ընդհանուր հնդեվրոպական այդ ընդհանանության ժամանակ եղած կրոնին, այսինքն նույն բազմաստվածությունը իրենց մոտ պահպանվել է։ Եթե դուք հարցնեք, թե հինդուիզմում քանի աստվածություն կա, ոչ ոք չի կարող հապատասխանել, որովհետև խanakը սահմանափակ չի։ Անընդհատ կարող են նոր աստվածություններ առաջանալ։ Որպեսզի պատկերացնեք, թե ինչպիսի վիճակ կարող է լինել, ասենք որ հելենիզմի ժամանակաշրջանում, ոչ թե քրիստոնեության հայտգալը, մարդիկ կարող էին իրենց սիրելի մարտու, իրենց համար կարևոր ինչ որ մարդ ու արձանը կանգնեցնել եւ հայտարարել որ սա ինքս հետո սա աստվածություն է եւ պետք է սրան զոհել մatuցել եւ մենք ստեղծում ենք նոր աստված նոր աստստացություն նույնը նաեւ բազմաստվածային բազմաթիվ մշակույթներում է երբ ցանկացած այն աստվածների խանակը սահմանափակված է մարդկանց խանակով քանի աստված ուզենան կունենան բայց ա, այստեղ խնդիրը ոչ միայն աստվածների խանակն է որպես բարդություն է առաջացնում խնդիրն այն է թե հասարակությունը ինչ ինչպես արձագանքի է ինչպես զարգացավ այդ կրոնի ընդունելու կամ չընդունելու փոխելու կամ չփոխելու հետևանքով։ Եթե մենք նայենք, թե ինչպեսի արխաիկ ձևեր են պահպանվել հասարակության մեջ, օրինակ կաստայական բաժանումը, ապա դա ուղղակիորեն կապված ադ է կրոնի հետ։ Քրիստոնեությունը պետական կրոն ընդունելով Հայաստանում հավասարությունը մցվեց։ Բոլոր աստվածների հետևողների մեջ, հասարակության բոլոր խմբերի մեջ միջդեր բազմաստվածության պահպանումը ամենա var այսպես օրինակներից մեկն է հասարակության դասային եւ ներկաստայական բաժանում պահպանելու համար ինչը բնականաբար չի նպաստում այդ հասարակության զարգացման վերջին հաշվով պատճառներից մեկը որ հնդկաստանը գաղութ դարձավ համարում է այն որ նրանք մասնակցած էին հասարակությունն էր մասնակցած եւ շատ մեծ երկիները չկարողացավ դիմադրել ավելի փոքր երկրների գրողնեին վերադառնալով մեր թեմային քրիստոնեությունը պետական կան դրճակելու ժամանակաշրջանին ասացիք որ բավականին շատ էին օտարազգի քարոզիչներ ովքեր եկան քրիստոնեությունը հայաստանում համակարքայնացնելու, հա, ինստիտուցիոնալացնելու այդ գործին, բայց մենք գիտենք նաև, որ առաջին 1-2 տարիների ընթացքում Գրիգոր Լուսավորիչը նաև օրինակ բանակի համար օծեց 400 հոգեվորականներ, ովքեր պիտի սпасավորեն հենց բանակում։ Բա, Գիտենք նաև, որ բավականին շատ քրմերի կամ քրմերի զավակներ էին քրիստոնեական հոգեվորականներ, спасаավորներ դառնում։ Դա ինչպես էլ կազմակերպվում անկ ընդենք իменно շածը արտասահմանից քրիստոնյա հոչեվորականների գալու ճամփանից մեկն էր այդ կadr-ային խնդիրը լուծելու բնականաբար հայտնի է իրոք որ գրիգոր լուսավորիչը հայրավոր եպիսկոպոսներն ասում օծել է դժվար է ասել թե եպիսկոպոս 400 եպիսկոպոս ինչքան վիրականության համապատասխանում բայց այնու որ հայրավոր հոչեվորականները ամենատարբեր աստիճանը ղեղել են դա փաստ է փաստ է որ այդ հոչեվորականներ անբւ մի քանի <yises> Տերիզեն գտնում, այսպես ասենք, մեկը արտասահմանից հերավիրելներ, բայց այստեղ ես ուզեի հստակեցնել, որ նրանք ոչ թե գալիս էին ուղղակի ինստիտուցիոնալացնելու, հայկական յետեղեցին, հայ առաքելական յետեղեցին, այլ ուղղակի այդ արդեն իսկ ստեղծված ինստիտուտում իրենց ծառայությունն էին մատուցում, այսինքն որոշակի տեղերին զբաղացում արդեն իսկ ստեղծված ծառույցի մեջ։ Հաջորդ ուղղությունը, ինչպես ճիշտ նշեցիք, Խրմերի ворթիներին, խրմերին քրիստոնյա ընդունելու դեպքում քրիստոնեական յետեղեցուս спасаվորներ դառնելու ճանապարհներ, բանն այն է, որ խրմերը բավական հեղինակություն ունեցող մարդիկ էին եւ վերջ-վերջո այդ հօջեվոր ծառայությունից ինչ որ բան հասկանում էին, փորձուն էին, հետեւաբար կարելի էր նրանց ներգրավել, եթե նրան քրիստոնեություն են ընդունում։ Երորդ ուղակի գ </p Ա, դա բնականաբար ոչ էլ գրերի դյուտը սահմանապակ քար çapերով էր հնարավոր անել հետագայում ինչպես ասացի արդեն գրերի դյուտից հետո դա համատարած դարձ դարձավ եւ դարձավ հիմնական տարբերակ այս երեք ճապաները կային եւ սա եւս կարեւոր ցուցիչներից մեկն է որ հայաստանը առաջին անգամ արվեց որովհետեւ երբ նույն հռոմեական կայսություն թույլատրվեց քրիստոնեությունը ազատորեն ապաշտել դա դեռ չեր նշանակում որ պետական հովանավորությամբ նախ համը կստեղ բոլոր տարածքներում քրիստոնյա հոջեվորականներ կնշանակվեն իսկ հայաստանում նշանակվեցին այստեղ շատ կարևոր է դատի իրականացած մեկ միջոցառում այդ նյութական ռեսուրսներով ապահովելու տեսանտյունից բայց հա նաև ցույց է տալիս թե ինչպեսի տարածված եւ համատարած այսպիսի կառույցեր ստեղծվել դատը batim նրանից որ եկեղեցուն որպես կաթողիկոսին առանձին վանքերին կալվածքներ է տալիս ամողջական ջուղերի ու զգավարների ճափով այլև յուրաքանչյուր ջյուղում 7 երթ հող տվեց եկեղեցուն։ Այդ երթը հողի չափման միավոր է, որը ենթադրվում է, որ հավասար է տվյալ ջյուղում 1 ընտանիքին հասնող հողակտորի չափին, այսինքն 7 երթ հողը որոշակի հողի քանակ տվեց, որը բնականաբար պետք է ծառայեր տվյալ ջյուղում նշանակված հոջեվորականներին նրանց նյութական կարիքները բավարարելու համար։ Այսինքն նա դա հասավ նրան, որ յուրաքանչյուր ժողում կար հոչեորական համատարած բնույթ էր կրում։ ա, Եթե նա ուղղակի, ասեմ, դիտեք, մենք ասած հետո բոլորը քրիստոնյա ենք, թող բոլոր քրիստոնյալն են դա, դա դերևս չի նշանակում, որ կստերծվեց այդ կստերծվի այդ համատարած համընդհանուր կարույցը, որը իր գույությունը կպահպաներ եւ կկարողանար ամբողջ բնակության կարիքները կարիքներ բավարարել։ Իսկ այի նմանատիպ մինչոც հարումներով դա դա հասավ նրան, որ սա ստերծվեց եւ կարողացավ աշխատել։ Վերջին հաշվով այն փաստը, որ հայ առաքելական եկեղեցին ոչ այժմ գոյություն ունի, ինքնստին չան բացարիք երևույթ է։ թե, Մենք բոլորս սովորել ենք այն այդ դրան, որ եկեղեցին կա, ուղղակի նա միշտ մեզ հետ է, բայց կարող ենք կարող ենք արդյոք ինչ-որ մեկը նշել մեկ ուրիշ կառույց, որը 1700 տարի շառնակ անընդհատ նույն ուղությամ, նույն ձևով աշխատել է ու պահպանել է ոչ այսօր որևсьիゃ այլ կազմակերպություն։ Որ պետություններից բացի ուրիշ կազմակերպություններ չկան եւ նույնիսկ ոչ բոլոր պետություններն են այդքան երկար գոյություն ունեն։ Սա վկայում է, որ իրոք հիմքից սկսված բավական ամուր հիմքեր են դրվել եւ նաեւ դրա դրանով է, որ քրիստոնեության ընդունումը Հայաստանի կողմից, Հայաստանը որպես պետական կրոն ընդունումը բացառիկ նշանակություն ունի։ Տերդատ արքան, որը վերադարձել էր, որը վերականգնել էր իր ժառանգական գահը, արկվել էր հայոց արքա, նաև պետությունը ոթքի հանելու եւ պետականություն ամրացնելու խնդիր ուներ, եւ այդ խնդիրների բազմաթիվ խնդիրների շարքում կարեւորել ու առանձնացնել քրիստոնեությունը, հենց այնպես պիտի ոչ լիներ։ Դա միայն իր անձնական հոգեվոր նկարտումների պատճառ էր արդյոք տե կար ավելի կարևոր մի բան, որը նա տեսնում էր կոնկրետ եկեղեցու կայացման παραգայը։ Անշուշտ կար, որովհետև եթե մենք նայենք նրան, թե դե ինչ է էր քրիստոնեությունը ոչ թե դրդատի կողմից պետական կրոն ընդունելը, ապա եթե ինչ որ թակավոր ընդուներ քրիստոնեությունը, ապա պետք է հեռանալ իշխանությունից եւ մենատիացի տանքով ապրեր որ եթե քրիստոնեությունը, ող քրիստոնեությունը առաջին քրիստոնյաները հասարակությունից մեկուսացած մարտիք էին, որքե դերադասում էին այս նյութական կյանքի անարթարությունից, բոլոր ճարիքներից հեռանալ ապրել քրիստոնեական բարոյական կանոններով եւ այդ արթար կյանքի շնորհիվ արժանանալ երկնային արքայության։ Դա է գաղափարը եւ եթե ինչ որ թակավոր ընդուներ ու ինքը զուտ իր Անսի մասի մտածել, միայն իր հոգու մասի մտածել, նա պետք է մեկուսանար հասարակությունից եւ գնար ապրել որպես քրիստոնյա, ինչպես բազմաթիվ այդպես նշանավոր անձինք հասարակության մեջ բարձր դիրք ունեցող մարդիկ ա, արել են, որ քրիստոնեական սրբերի վարքերից կարելի է այդպես բազմաթիվ օրինակներ ^{*} բերել, երբ ինչ որ 100, մեծահարուստ մեծ անձնավորություն կամ բարձրաստիճան պաշտոնյա քրիստոնեությունը ընդունելով աշխարհի կյանքից հեռացել է։ Տerdատը հակառակ կառեց, նա փորձեց քրիստոնեությունը դարձնել բոլորինը այլ ոչ թե առանձնանալ եւ միայն այդ փոքր խմբի մասի մտածել եւ քրիստոնեությունը ինչ որի մասնով օգտագործել որպես պետական քաղաքականության գործիք այստեղ կարծում եմ սա ճշմպե դիտի որպես երփապացություն ասենք գրոնը եւ հավատը պետական քաղաքականության ծառայեցնելու գաղափարը որովհետեւ դա verչին հաշվով ավելի բարոյական կախականություններ, կան եթե նույն նույն խնդիրներնա փորձել լուծել այլ մեթոդներով։ Օրինակ՝ վերեն, որเปզի բազլին, թե ինչ նկատի ունեմ, հայտնի է, որ շատ երկրներ իրենց حيواناتների հետ հարաբերություններ, որเปզի حيوان երկրում բայնըպաս ռեժիմ ունենան, բայնըպաս դիրքորոշում ունենան իրենց համար կարող են օրինակ կաշառել حيوان երկրի, չի դեմ ռեկավարությանը, ինչպես նույնիսկ եթե այդ երկրի chez-ը ցածրի մեծ է։ Օրինակ, հայտնի է, որ վաճառական ու թաշնական թվականային հարավային Կորեայի կառավարությունը կաշառում էր ամերիկյան սենատորներին որովհետև իրենց համար ձեռնտու ինչ որ օրենքներ ընդունեն։ Հիմա եթե դա lobbying-ն հա, շամանագակից less-ով ասած։ Lobbying-ը, ըստի lobbying-ը ամայկայում օրինական տարբերակն է, իսկ նակ apolyny տարբերակով էին անում, ըհա կաշառում էին ոնց որ դեսպան անձամեր կաշակ փոխանցում սենատորներին իր անձնական խելայությունը օգտագործելով դեռ նով նրանք ուզում էին դրական դիռկորոշում ստանալ այն պետությունից որից որից voirshaki գահբացություն ունեն։ Տրդատնել որոշակի գահբացություններ հռոմեացիներից նրանց օգնությամբ եթակավոր դարձել եւ հռոմիի դաշինքը նրա համար կարեւոր էր։ Բայց նա գնաց ոչ թե կոպիտ ինչ որ մեթոդներով, ասենք հռոմեական աշխոնյաների կաշառելու միջոցով իր դիռկորոշումը իրեն ձեռնտու դիռկորոշում ստանալու տարբերակով, այդ փորձեց բարենպաստ երբար ստեղծել Հայաստանի Հայաստանի բանրապաստ, երբար հռոմեական կայսրությունում նպաստելով քրիստոնեության տարածմանը։ Եվ եթե մենք նայենք, թե Կոստանդիանոս մեծի հետ նրա Դաշինքը ինչպես կայացավ եւ ինչքան երկար գոյատևեց, կարելի ասել, որ փաստացի ոչ միայն 363 թվականը, քանի դեռ հռոմեական կայսրությունում իշխում էին Կոստանդիոսը ընտանիքի անդամները, սկսում նրա ворթիների հետո եղբորթին Հուլիանոսը, Դաշինքը պահպանվում էր։ Դրդատի ժառանգները եւ Կոստանդիոսի ժառանգները դաշնակիցներ է, ոչ թե Հուլյանոսի մահը։ Հետո արդեն Հուլյանոսի մահից հետո Հովյանոսը կայսրը կնճեց ամոթալի դաշնքը, որով Հայաստանը մենակ մնաց, բայց բավական երկար ժամանակահատված այդ դաշնքը պահպանվել է եւ նույնիսկ կարելի ասել, որ հայաստանի համար բավական բայինպաստ տարբերակով է պահպանվել, որտեղ հռոմեական կայսրությունը տվյալ ժամանակաշրջանում հրաժարվել էր Հայաստանը գravelու Հայաստանը իրեն միացնելու կամ Հայաստանի նույնիսկ ինքնիշխանությունը այսպես կոպիթ մեթոդներով սահմանափակելու գաղափարից նրանք Հայաստանին դի, դիտարկում էին որպես շատ դերադասելի, շատ մոտ դաշնակից եւ հարգանքով էին վերաբերվում նաեւ ահա սրան նա կարողացել էր հասնել Այս撒 ժամանակից տերմինով անվանվում փափուկ ուժի քաղաքականություն եւ սա բավականչափ արդյունավետ կերպով օգտագործվել է։ Նույնը նաեւ կիրառվել է Հայաստանի ցավելի փոքր երկրների Պարագայում, օրինակ Վիրջիա եւ, և, և Աղվանքի հայտնի է որ Նիկո Լուսավորջի Թոր Գրիգորիսին նշանակվա Գրիգորիսը նշանակված էր Վիրջիա եւ Աղվանքի եպիսկոպոս եւ նա այնտեղ կարողաց ծությամբ էր զբաղվում։ Այդ գործողությունը է սկսվել այն հենց Ստերդատի օրոք, բացի դրանից Աղվանքում քրիստոնեական ընդունումը եւս դրդատի անվան հետ է կապվում, եթե այդ յուտ կաթողիկոսի նամակը հիշենք ուղված ավանթիա ժամանակվա թագավորին յուտի 5-րդ դարի կաթողիկոսը, որտեղ նա պատում է, որ դրդատի օրոք ավանթի թագավոր ուրնայրը նամակ է գրել դրդատին հետաձգվելով քրիստոնեությամբ եւ դրդատի օրինակով քրիստոնեությունը ընդունել։ Այնուին է, որ վերկում է ղել Վեցի միհրան թագավորը եւս ըստեղյալ տրդատի օրինակին է հետեվել այստեղ նույնիսկ կարելի է միջիջավելի հերոս գնալ եւ ասել, որ Տրդատի կողմից քրիստոնեության ընդհանրման ձևը օրինաչի ծառայել նայեւ եվրոպական հապես, ամբողջ աշխարհում բազմաթիվ միապետների համար։ որովհետեւ երբ մենք ասում ենք, որ Թագավորը որոշեց ընդունել քրիստոնեությունը եւ երկիրը դարձավ քրիստոնյա, պետք է հասկանանք, որ Տրդատի օրոք այդ գաղափարը գոյություն ուներ։ Մենք մեզ բոլորից դա շատ ծանոթ, Երևույթ է, բազմաթիվ երկրներում այդպես է եղել։ Բայց Տրդատը դա պաստացի ինքն է որինել, որ այդպես կարելի անել։ Միչև դրդատը դժվար էր ընդհանալ, որ դա հնարավոր է։ Դր Դրդատին եթե նկարագրենք որպես արքա, որպես դիվանագետ, որպես ռազմական գործիչ, որպես պետության հիմնադիր կամ վերականգնող, ի՞նչ բարերով, ի՞նչ կերպ կարելի է ներկայացնել։ Ես կարծում եմ առաջին եւ ամենակարևոր հատկանիշը, որով որի մասին կարելի է խոսել, խիզախությունն է, ըnd որը մի քանի բնակավարներում նախ անznakan խիզախությունը որպես զինվորական հայտնեի, որ 700-տարիքում նա հռոմեական գայսությունում պատերազմներին մասնակցել եւ նաեւ դրանով աչքին կննելով է արժանացել գայսուի աշխադրությանը եւ հանդարահորություն է ստացել այդ հետագային պայքարել հայաստանի գահի համար դամասացի մասնակցելու մասնակցությամբ հիացելով, չէ՞, պատերազմներին է մասնակցել, մասնակցել է ոչ միայն որպես հերամարտար, այլև որպես անհատ զինվոր, մենամարտի այդ մի այդպիսի էպիզոդ կա նրա քեսագրության մեջ, որ մասնակցել է գոթերի իշխանի հետ մենամարտին եւ հաղթել է նրան, դրանով դա առանձնալով ամբողջ հռոմեական ժողովրդի հյացմունջին իհարկե երբեմն պատմիչների չափազանցությունները այն հասնում նրա ֆիզիկական ուժը նկարագրելուց բայց համեմատաբար փաստը որ նա անձամբ եւ ֆիզիկապես եւ հոգեպես այդպես բական ուժեղ ազդարարություններ եւ նաեւ խիզախ էր այսինքն չեր վախենում ինքը անձամբ առաջնորդել ժողերին ռազմաճակատի ամենավտանգավոր մասում գտնվել եւ այս նույն խիզախությունը դարել է վերագրել նաեւ նրա քաղաքական գործունեությանը նախ եւ առաջ շատ մեծ խիզախություն էր պետք որպեսզի նա բռներ ու որոշեր որ պետք է հիմա ամբողջ երկրի կրոնը փոխի։ Ինչպե՞ս է դա աննախադեպ երևույթ էր եւ իրող բացառիկ մտածողության տեր մարդ պետք է լինի, որպեսզի կարողանա մտածել, որ դա anthapis հնարավոր է։ Երկրորդը հենց քաղաքական գործունեությունը իրականացնելուց դիվանագիտության մեջ եւս բավական խիզախություն է պետք որ իմ ասած այդ փափուկ ուժի քաղաքականությունը իրականացնի հաթեվ եղել են օինակներ պատմության մեջ եւ նրանք երբ նրանք ովքեր փորձել են միջամտել նույն ավելի հզոր երկրների ներքին գործերին եւ իրենց համար բանընտպաստ իրավիճակ ստեղծել ու հայտի մի օինակ է հռոմեական հարապետության ժամանակներից յուգուրտա թակավորի օինակը որը հռոմի դաշնակիցներից էր ելի կաշառելով է զբաղված հռոմեական սենատորներին վերջերջյուր հռոմեացիները այնքան դրանից հոգնեցին որ բռնեցին ու ոչնչացրին նրանenl նրա ամբողջ պետությունը ասկան ռիսկային գործ էր բայց նա կարողացավ ոչ միայն հիզախություն դրწեավորի այսպեսի մեծ մասշտաբի գործեր նախաձեռնելու եւ ավարտին հասցնելու գործում, այլև բաղականչապ հերատեսություն եւ լայնախոհություն ցուցաբերել ովպեսի բոլոր միջոցները կիրառի իր նպատակներին հասնելու համար։ Եվ վերջնական արդյունքում նրա գործունեությունը ամենակարևոր այսպեսի դրական հետեւանքներից մեկ ունեցավ այս ժողովրդի patmutian տեսանկյունից, patmutian համար։ Եվ իր վարկով էլ այնպես էр, որ ուժեղ առաջնորդ լինելով, քրիստոնեությունը բոլոր մարդկանց համար հասանելի դարձնելուց հետո ինքնն է ամենայնիվ գնաց նաև քրիստոնեայի ճանապարով, հանցնած իշխանություն ու գնաց ճկնելու, ինչպես Գրիգոր Լուսավորիչներ հրաժարվել աշխարից չէ, այնպես փոքրիկ։ Այո, դա տիանջի վերջում նկարագրվում է այդ Բայց իարքե Մոսես խոսածին դա դնարկում է որպես քաղաքական կոնֆլիկտի հետևանք, որ իշխանների վարչից նեղացավ։ Միանամասները չէինք դժվարի ասել թե ինչու այդպես ստացվեց, բայց ա, անհատի տեսանկյունից սա շատ էլի կարևոր քայլեր, որը նրա երբար իհայտ է վերում, նա իշխանությանը չկարճեց ամեն գնով, նա դերադասեց իր գործը անելուց հետո, այսինքան Որshift есть բաղականչապ ծառայություններ մատուցեցի երկրին հիմա արդեն ես կարող եմ նայել անձամ իմ հոգուի անձամ իմ անձի մասի մտածել եւ անել այն ինչ որպես մարդ ճիշտ եմ համարում եւ որպես մարդնա ճիշտ համարюсь որպես քրիստոնյա նաեւ այդ մենատյացի ճգնաвориտ յանքով ապրել ինչ որ ժամանակահատված Տերդատին ինչպես են անցալել մյուս առաջնորդները աշխարհի պետք է ասել որ տերդատի warkը ինչպես նաև Գրիգոր Լուսավորիչի wark-ը եւ Ագաթան Յոսեսի հայոց պատմությունը բավականին շատ հլայն տարածում ունեցել են միջին դարերում դեռեւս 5-րդ դարում մենք ունենք Ագաթան Յոսեսի հայոց պատմության հունարեն տարբերակը ըստ եզակետա որ Ագաթան Յոսեսին հունարենը գրել հետո է հայերեն թարգմանվել կա նաև տեսակետ որ հայերենը էլ հետո է հունարեն թարգմանվել բայց փաստն այն է որ եղել է եւ տարածված է եղել դա արաբերեն թարգմանությունը եղել նույնիսկ ոչ մի չե վարաբների կողմից իսլամ ընդունելը նույնիսկ այսինքն քրիստոնյա արաբներ կողից, Իսկ, կողից, Իսկ, կային տարածված էր եւ հետո դա եւ այլ լեզուներով է թարգմանվել այսինքն բավականաչափ հայտնի է եղել ծանոթ է եղել եւ վերադառնալու միջ չարաչիմ նշած մտքերից մեկին ա, դա նաեւ օրինակ է հանդիսացել այլ քրիստոնյա առաջնորդների կողմից հristոնեություն ընդունելու ձևի եւ գարապարի համար։ Այսինքն մաթիկ տեսնելով որ ահա այս օրինակը կա, ահա այսպես կարելի է ընդունել քրիստոնեությունը, ասենք թակավորը կարող է ընդունել քրիստոնեությունը, բոլոր հեթանոսական մեհյաների տեղում կառուցել քրիստոնյական յատեղացիներ, նշակել պաշտոնյաներ եւ այսպես կստացվի որ մեր երկիրը քրիստոնյա է։ Ինչոր իմաստով կարելի է ասել, որ ծանոթ լինելով շատերը նաեւ հետեվել են նա օրինակին եւ այս է նաեւ Հայաստանի որպես առաջին քրիստոնյա պետության դերն ու նշանակությունը այսպես ամբողջ քրիստոնեական քաղաքակրթության մեջ։ Շնորհակալություն հետաքրքրի ձեր ուշի համար։ Մի փոքրիկ հարց էի ունում՝ տալ, եթե իրական հնարավոր կլինի դա սեղմ պատասխանել։ Քրիստոնեությունը որպես կրոն, ի՞նչ առանձնահատկություններ ի՞նչներ նրա տարբերությունը արդեն գոյություն ունեցած կրոնների մեջ, որ կարողացավ հիմք դալ որի վրա տրդատը կարողացավ հիմնավորվել եւ պետականություն ձեւավորել։ Այո՞ իշգելի ասել, թե պետականությունը ամբրափնդել։ Այո, քրիստոնեությունուները այդ առանձնահատկությունները նախ եւ առաջ քրիստոնեությունը միատեսակ մեկ միասնական գաղափարախոսություն է ընդհادرում եւ նույն աստու գաղափարն էլ մեկներ ու միատեսակ հավասար է բոլորի համար։ Այդ տարբերությունը, ասենք, բազմաստվածություն, որը ընդհادرում է հասարակության բաժանումը անվөр համสารապետական բաժանում ոչ միայն խմբերի, որոնք տարբեր շահեր ունեն, այլև խմբերի, որոնք տարբեր գաղափարներ ունեն, տարբեր բարոյական արժեքներ ունեն եւ նրանք տարբեր Վարչեն դասավոր։ Ենթադենք մեկ աստղահետևորդը համարում է, որ խորամանկ լինելն է լավ, մյուսի հետևորդը գտնում է, որ ազնիվ լինելն է լավ, երրորդի հետևորդը գտնում է, որ ֆիզիկական ուժը պետք է հնդիներ լուծեն, չորրդի հետևորդը գտնում է, որ պետք է մտա որ աշխատանջի վրա կենտրոնանալ ու հասարակությունը լրիվ անհասկանայ ինչ որ mass-երի է բաժանված, ինչպես, ասենք, Հնդկաստանի օրինակը բերեցի դա քրիստոնեությունը հավասարություն է մտցնում եւ նաեւ միասնականություն է ապահովում արժեքային միասնական համակարգի տեսակետից Ա, եւ արժեքային համակարգի տեսանկյունից եւ նաեւ կազմակերպչական տեսանկյունից ը պարզ ասած գոյություն ունի մեկ եկեղեցի եւ եկեղեցու առաջնորդ որին դու կարող ես հարցնել թե ինչ է նշանակում այս կամային կրոնական գաղափարը այս կամային կանոնը ուրիշ կրոնների դեպքում շատ հաճախ դժվար է նույնիսկ դիմել մեկին ու ասել որ սա մեկնաբան է Այսքան, ցանկավ կազմակերպվածության տեսանկյունից կենտրոնացվածություն է ապահովում, ինչը ևս նպաստում է և պետության եւ հասարակական համախմբվածությանը եւ կենտրոնացվածությանը։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես ունկնդրին հիշեցնեմ, որ այսօր քրիստոնեությունը <im up> տեղայնացնելու, ազգայնացնելու եւ պետական կրոն դարձնելու տալբեր թեմաների մասին կրկին խոսում են Երևանի Պետական Համալսարանի պատմության ամբիոնի դասախոս պատմական գիտության թեկնածու Տիգրան Գևորքյանի հետ։ Շնորհակալություն, կարծում դեռելի առիթներ ունենանք, որովհետեւ թեման շատ խորն է, շատ բազմակողմանի եւ ամեն մի հարց, ամեն մի թեմա կարելի է ուղղակի շատ երկար քննել, ավելի լավ հասկանալու համար մեր պատմական ընթացքը։ Այո, شنո, շնո, եսեմ շնորհակալ եւ հաճույքով կարող եմ ցանկալի թեմաների մասին խոսել։ Սիրելուն կնդիների ինքնությունը եթերում կլինի հաջորդ շաբաթ ծավեսություն։